ասում ոչ մեկին, արդեն վաղուց իմ հավատ արդեն թռել ա վերև ու կախվել ա աստուք, որտե ոչ մի լավ բան ես մարդկությունի չեմ սպասում, ես ու մեջ շփվում եմ կյանքի բլոտ, եմ խաղում ոզը, մենակ տենց կարամ ես ժոգ եմ մեջներից ովով, արտաքինը խապուսիկ է, ներքինը փոփոխվող ա խնդալու ա, բայց ան մեն մի կլրից գլող, ժոգ էլ ա որ ես խաղի մեջ ինքը նախ կրող ա, ու դե քուանշ, ստոպ, ուստե ես ես քուանշում եմ, որտե մնացածը չեն դենում, բայց ես ոմ տնում եմ, որ դուք մեր եք ունեմ ոսկի խաղալ չգիտեք, կոզերը ունեք, բայց էդ էլ չեք կարոմ օգտագործեք, իսկ իմ կարտերից որի կար չկա, սախ 6-0 ու 7-0 խույ կոզեր էլ չկա, ունեմ միատ ուս, էդ իմ տաղան դու քրտինքնա, ունեմ միատ փոքր թերս, էդ իմ ընտանիքնա, իմ համար փողը միշտ պրոբլեմա եղե, որտև ես ամեն կոպեկի համար միշտ ծիզ եմ դրե, ու ես չեմ կարա ապրեմ ուրիշ ձեր, ու ես չեմ կարա ուրիշների հաշվին իմ կյանքը կառուցեմ, չէ, իմ օրգանիզմը չի ընդունում որ մտելը, իմ օրգանիզմը չի ընդունում մեծ-մեծ փրթելը, ես հենց տենում եմ մտած բաներ մի անգամի շախում եմ, ու այդ դանդով ես պիտի միշտ ապրեմ, բայց մեկա ամեն ինչը լդեմ, նա օտոլ մի բան կասի, թող բերանա կլրի սեմ, դա ու թող մի ածծի, որտև ես քուանշում եմ սաղեն չազլախների օքեր, ոտ հանելուս բացի ես կյանքում բան չգիտեն, քուանշ ձեզ, ձեր եշպերանը ես քունեմ, ուրդ է որ պետ չի քրտները ծոսը մի խոտեք, ով լոգ շա ու պարա, պայրան դնում ա մոզգի տեղ, ու մտում ա պալիցիկա, մեր եք ունեմ, իշ կործուն է դու կտե, գնացեք ձեր յաշիկը, նայեք ոնց նայել եք, կամ էլ խոզգի ռայց ու լսեք, լսեք ինչ էր են ընդեիս ձեզ տուրդում, դուք եք կպած էշ էշ նսում եք ու էլ սախին հավատում, ձեզ ընդից հրամայում են էդ ալ միտինգի, դուք էլ խելոք է թում եք տանում եք ընդե ձեր երեխեքին, որ գորան ու ճպճվան, բայց խի քարերը տալիս եք ձերը, կունեմ ձեր տիրոշ մերը, բա որ ասպաշյանի գո երեխեքից մեկին, անգարծակի միատ մլիցը գլխին դուբինգով խտիր կամ էլ ասպաշյանի, ավելի վատ բան ելնի, ամեն ինչ ավելի բարդանա, խոսքի երեխեց բարի է, թա ինչ պիտի դու անես էդ վաղ, ոնց պիտի պատասխանը խրջի դու տասարա, կունեմ ես կո խելքը, գնա երեխ ու դու թաղի, շիրի մի վրա էլ գրի, հանու լեպոն, էդ պետրսյան Quash! Quash! Yes, China, China, Yes, China, China, Դու սրի ես մեկա չեմ ավատում, դու սրի ոչ մեկին չեմ ավատում, դու սրի ախային, որտև ես մեկա չեմ ավատում ոչ մեկին, դուք ինձ ես յանքը բեր, դուք իմ էդ գոշ ունեք, ես ձեր նման չեմ արապեք, չի որ դուք ինձ ընգերը լեք, վավշե սիտիրել եք, դուք սիստեմի գերի եք, իսկ ես սիստեմից դուս եմ եք, և վավշե չեմ լսում էդ հեքիաթները, ես չեմ ավատում բանկերին, բանկը քո ներվեն ա խմում տոկոսով ամեն ամիս, դու էդի չես նկատում, դու գիտես պրոստը փող ես դուս տալի, բայց իրականում դու սաղ կյանք մնում ես իրանց գերի, գերին ես սիստեմին, գերին մեր կառավարությանը, բավշե սաղ մեր պետական հիմնարկներին, քուանշ, կադաստը, նոտար, քաղաքապետարան, իրանք սաղ թղթի վրա որոշում են մեր ապագան, ես արդեն հոգնել եմ էդ փաստաթղթերից, ջմջեքից ընդուզ ռադարեքից ձեր արխիվներից, ես չեմ ուզում մնել բառան, իսկ դու հոբի, ինձ կյանքում ոչ մեկ չի կարացե, բավշե չի կարա կանտրոլանի, իմ առողջական վիճակը իմ համար թանկապես բանից պարզվում ա հիվանդանոց ավելի թանկ ա, ես բախվում եմ մեկ ամբուժիշկների մոտ, որտեղ ընդ եք կարող ա ռաստովի փողը դասավորված մի հատ խփնված գյոտ, որ լուբոյ մոմենտ կարող ա մարդ սպանի իրա ամբուտությամբ ու իրա տգիտությամբ, բայց խի ով ես դու արա, ով ա բավշեք ես դիպլոմ տվե, ո՞ւն է քո դիպլոմ տվողի լավը, քոն էլ ես էք ուաշ դու սրի ոչ մեկին չեմ ավատում, դու սրի ախային, որտև ես մեկա չեմ ավատում ոչ մեկին, ինչ պալիտիկա, ինչ քաղաքականություն, ուր եք խորացե արա, ում հետևից եք եք ում դուք արա, ում եք լսում արա, ինչ գործուն եք պալիտիկայի մեջ, ես ձեր դերը չի, ես իրանց դերը, ես իրանց խաղը, Ոտնում որոշում են, ունկանապես սարմ աշկարով որոշում են, իրեք հոգի մարքիմը չորս, ինչ կապունի ով ապրես է, վրեզից ես տակ ու երեխ ու դասիրակ է լոնք, որ մեծանումը դարմա դարմա ետ, դեք սակ բալիտանում մեկի վսի, Ես սեպական խեսեց, որ այս էց, որ սեղան էլ ամբորը կարդորը, ուշի եմ ասի, ուշի եմ ասի,
Դեր են տանիքը ձեր, կապյոնը ձեր, հավվայի ժամանակ եք ժամանակ եք չի մար կարան բացարանք, ինչկան ամբաղ զանգաղ եք, ու մեծերի, ու մեծերի, ես միշտ հարգել եմ մեծերի ասաց, բայց ինչկան չոգել եմ, որ այդ մեծերի մեծամասնություն, ժայել բաղտեղել եմ բարախլով, այդենց եմ մեծացել եմ, ու իրանց մեջ ոչ մի բան շիպող, ոնց իրանց հեյնը եղել, ենց բարախլով, ենց իրանց ստղել, սենց մեկը մյուսի պահելով եք, կարչունի ուրդեիս, մենակը մծի ենակ ձեր մտոտ գլուխոտ, մի կիչ զգտում ու ես էլ խանար, իշկան կարակ մոլախոտ պես ախրեք, իշկան, ինչ եպ, վարչկա, մեկ այդ չի անցնում, ստե մենակ աշխատանք դու քրտիկ նա գնահատվում, ով ասեց, որ Հայաստանում ռեպի մեջ փող չկա, հետի մենակ ձեզաթվում, մի քիչ սպասեք կտենաք, դու անց հայկական ռեպը կզարգանաք, չի կարա ես կան էներգիան հավայեթա, որտև ես էդ պածա մեկ թվից, ես խաղի մեջ եմ, ես իմ ստեղծած խաղի սխալների վրա, միշտ սովորել եմ, ով որ մի աչքով էր նայում ինձ, քո աշել եմ ու կրել եմ, միշտ տակից հելել եմ, միշտ կոնկուրենտները, իմ ալբոմից քաքում են տակները, որտեվ իրանց սխալները անցնում են շապերը, ես արգում եմ առողջ կոնկուրենցիա, բայց եթե հանկարծ դուք սկսեք լինել ոտերիս, կշռեմ սաղիդ վրա, սաղի խաղում հետը սրա, սաղ կսնեն, մարգան չկա արդեն, դե ուրեմն կլերիցս բռնվեք արա, ոնց տենում եք ես մենակ եմ, դուք շատ եք մալադեց, որ մտնողների կուշկեն, լավ եմ լոծացրել եք կլերիս, բաշնեք խաղանք արա, դու ես մենակով ասեց ես սաղիդ պրեմ արա, ժուգել եք ես խաղը արդեն վերջանում, ուր ես ես խաղ հելը նոր սկսումա, նոր սկսումա, նոր սկսումա, նոր սկսումա, նոր սկսումա, հելը նոր սկսումա, դու սրի ես մեկա չեմ ավատում, դու սրի ոչ մեկին չեմ ավատում, դու սրի ախային ում, որտև ես մեկա չեմ ավատում, ոչ մեկին, հայկական ռեփ, ռեփ, ես ուրախ եմ, որ զարգանում է հայկական ռեպը, որտև ինքս ուզում եմ, որ ես ամեն ինչը ամենի մասշտաբային դառնա, ու դրա համար վիզան դրում, բլ ինքան տեղ կա զարգանալու, հետի մենակ ես եմ դրում, մեծ ամասնությունը բրտսում եմ, տեղում լրված եմ, արդեն սպարվել եմ, աչելու տեղ եմ, ես սիրում եմ կոնկուրենցիան, կոնկուրենցիան լավ բան է, կոնկուրենցիան դրդում է, որ գործը ավելի առաջ ընկա, ու ավելի առաջ, ես սիրում եմ առողջ կոնկուրենցիա, ես սիրում եմ գործով ինչ ունի բան ապացուցել, ոչ թե ուզել, խոսար ծաղացել կարանք խոսան, բայց արդյունքը, էլ մի քանի տարի դիգվաստի կնամ ում գործ համանալու, այդ վաղ կերևա ովա ես ականից աշխատել, ովա գործի մեջ ոգի դեր, ես չեմ սիրում, որ չեմ սիրում, ես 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 չեմ սիրում
Որ սկսում են հերներ կմենդրիս վրա Կլղջոր եմ առան Են որ մի ֆուսն է ասե որ ապեջանի ձու Հայտի մի տենյան ռեպ չկա Հայաստան Էդ իշտ կլիրս էրան Էդ իշտ հազաբան էրան Ովը ձեզ պրսե որ տենց էր շոցում դեր դուստակարան Իշկան կարակ մարդան սապեկա Իշկան կարակ սուպան մատուցեք Հեպը չին ունսում Հեպը հոգտերը պոտերի Ին իշա երկարությալա Սուրում ուր ճամպան Ես էլ եմ կո սուրում ուր ճամպեն Կո անցած է սուրում ուր ճամպեն Ին ճամպ երկ համեմատած Դաշտեր ու ծաշտեր Դուք չի գիտես ինչ անշանակում բատ օրեր Ինչ անշանակում դժվար ճանապարհ Ինչ անշանակում որ տունը կողպեք հող չկա ու դեղ չկա զողումի սող են մենակ Դուք եսի պինդես պահան որ դրանք չմտածեն որ դու ինչով մի վարյանց ունես Ու դու որից ես չխրում ես, որ միտես երկու փոպեք դող ճանես, որ ստանի կրծ սովա շմնա Վետ ես էլ ես ու ետի Վես տես է Ու կայացած մար չեք իմ մար ու թուլա է կլը Թուլա Թուլա Ճահել Ոչապել Ոչպակաս Ինձի փոխույն, որ ձե պալիտիկան ես կյանքում չի քորե Ես կյանքում հույսս պրեզիդենտի վրա չեմ դրե Ոնց որ դուք եք անում սաղ տուն տեղ Գործ թողում եք է դու մեկ ձեր բիսետ է լրվում եք Մինչև լուս քննարկում եք սրան նրան քննադատում Յանի դուք իշ կլիրս եք ձեզ ինձ ներկացնում Որ մի հատ է հլը խոցում եք Սովորական ընտրող չե կարա քայլող քվյա թրթի չե կարա կներեք Մոռացել եք դու վստաված անձ եք Ինչ պատիվ ինչ մեծություն ինչ հարգան կախվեր Դու երևի սաղկան երազում էի դառնալ վստավացան Չոգել ես որ ընդեմ մեր շոգով փողա քո համար թաղած Դու արդեն գլխան ծաղի վրա մունաթ ես գալի Դու արդեն չի կլաս յաշիկ ես մանգալի Որտև քեզ վերևներից խոսք են տվել ոսը կախարդական փայտիկ Իսկ վերջում ինչ ես ստանում կարակով գլի Ոնց եղել եք ոչ թե ձեր ոչ կմնաք Ոնց դուք եք հիմա տենց է ձեր երեխեքը կմեծանան Կդառնան ձեր նման քաքրան ոսի տղա Սրան նրան որ մտնելով առաջ կետա Մեթոդը աշխատում ա դարերով ես գիտեմ դրամ համար ես չեմ ուզում աշխատած մեթոդով շարժվեմ Երբ որ սաղ է դում եմ ծախ, ես էց բախտ է դում եմ աչ Ու ես չեմ ուզում ընեմ ձեզ հավասար Բարձակ, քուաշ